Դաշնակ բոզի տղեկի բանը մուտիտը անգլացիներին ասում են շրջափակը մեր ու այսօր ժողովուրդը զայրանում է զարմանում է վրթովում է ինձ ուղարկում են վիդեոներ մի բոզի տղա Բանա խփում, դալմացին ախփում, դալմացինի ձակ, հենադրել եմ Telegram կանալ։ Այն մյուս բոզի տղեկը շանը վեկալում են 5-րդ հագից շփրտում են ցած, հաճույք են ստանում դրանից։ Ու այսօր բանը կենթանասերները, բնություն սիրողները կամ բաբշե ցիվիլ մարդը, ասում է Պարոն Ղուկասյան, շուն խփին, Պարոն Ղուկասյան, ծառ կտրեին, Պարոն Ղուկասյան, այս արին, սիրելի ժողովուրդ, եթե ես չգիտեմ այտենս մի պետություն Ես չգիտեմ։ Տեսեք, ես բոզի տղեկն ասում են, մենք ձեզ ուզում ենք տանենք Եվրոպա։ Մուտիկ, ձեզ Եվրոպան չի սպասում։ Եվրոպան մեր նման անիքնասեր մարդկան չի սպասում։ Եվրոպան մեզ վեկալի ի՞նչ անի։ Քական գնի։ Եվրոպայում դուք պատկերացնում եք կամ Միացյալ Նահանգներում միլիցիա չրթեն, դու գան են $1200, ոսեն էլի գնա։ Բան տրամաբանություն էլի ես չգիտեմ տենց դեմոկրատական երկիր Գերմանիա կլնի Ֆրանսիա կլնի եւ որտե միլիցիան դնես չրփես ոսեն էլի գնա կամ շանը վեկալեն 5-րդ հագից շփրտեն ցած եթե միլիցիան չրփեր միլպետի տեղակալին չրփել նաժե 500 000 դրամ ու չի պատժվում դուք էլ ինչի վրա եք զարմացած դուք էլ ո՞ց եք ասում գիտեք ինչ շանը շփրտին շանը գյուլին եւ այլն այս ազգին շինել են գտոն փողը դու ինչ ուզում ես արա Փողը մենակ դուր, ինչ ուզում ես, արա, ուզում ես սրա, որովհետև կա Աննա Բոլեին, փողով ինչ ուզում է, բայց այսինքն կամ Պուտանկեն դարել առաջի տիկին։ Կար Նիկոլ, որը որ փողով հոդված էր տպամ սրա վրով, նրա վրով, նրա վրով, նրա վրով, այսօր դարել է երկրի վարչապետ։ Փող, փող, փողը դու եւ վերջ։ Փող ունես կարաս մարդ սպանես, եւ ոչ մեկ հետևից չի գա։ Կիլերները կարաս դրսից բերես գյուլեն, եկան են ճամփուտանեն գնա։ Բողոք կարաս միլ պետերին արնես, խուսունակ դեպքի վայր 45 րոպի հետ ուշացումով գան, կամ բաբշե չէ գան։ Ես վիճակնա, ու ոչի պա, ու էսոր, այդ նույն կիլերին, կիլեր բերով որ սա խոսում են, չէ որ, բանը չակ ռուստավ, միլիցեն անվտանգություն ապահովում ա, որ հիմա հաջորդին գյուլի, ու տեն շարունակ։ Եվ ոչի պատասխանատվություն, ընկեր Աննա Վարդապետյան։ Աննա Վարդապետյան ասում է, ես կաշակ չեմ հանդուրժում։ Բայց կաշակ չես հանդուրժում, բայց բանը կոռուպցիա, պլիտկեն դատախազության հաշվին ես առնում։ Գոնե մեբելն առնել, կասի հագույք առնեմ, իաջեմից խոմ չի առնելու։ Եվ ընկեր կենթանասերները, Որոնք որ մտել էին Հայկ Մարությանի ворը, այսօր գնացեք Հայկ Մարությանին ասեք, թող այդ հարցերը բարձրացնի, այդ բակալոն բոզի տղեն, շանը շփրտել, դալմացին գյուլել եւ այլն։ Ծառեր կտրել։ Եվ կոռուպցիան հասել է այն գագաթնակետին, որ ցես բա չի եղել երբեք։ Այս փողի փողամոլությունը։ Այսօր հենա գնացել են գերաբազը մենակ Արաբկիրի թագապետի հետևից։ Ես զգուշացել եի մեն 25 օր առաջ թաղապետ ապրնվելու բայց նույն վիճակը ընկեր աբազ բոլոր թաղապետարաներում բոլոր արաբկիրը առաջին ու վերջինը չի բոլոր ու դրանից տասնապատիկ ավելի սարսափելի վիճակ Երևանի քաղաքապետարանում այդ բանը ապեզեներով կոռուպցիայով եւ այլն որտեղ որ նստած ծսնմա տալոնիկը եւ տալոնիկան նմանները Ատեն հոգնել ենք ասելու։ Եվ ընկեր կենթանասերները գրում են պարոն Ղուկասյան։ Այ ի՞նչ անի պարոն Ղուկասյանը։ Միլպետ ու տեղը միլպետ տեղակալ են ծսնեմ 500 000 դրամ շփրտում են վրեն, բան ֆֆռում են։ Դուք եկեք ասում եք թե շուն խփի։ Բայց շուն եք խփեն, ձեզ եք խփեն, արևանել կխփեն։ Քանի սես սուս մնակ։ Քանի Բագրատ, Մագրատ բոզի տղեկին հավատանք։ Եվ այլն, Ռոբիկ ու Սերժիկ։ Մյուսը Քանի տարի է ես խոսում եմ, ինձ պատրում եմ, գոռում գոչում եմ, հասկանում եմ, որ հարգելի ժողովուրդ, մի հավատացեք ոչ մի հիմնադրամներին։ Գումար մի ուղարկեք ոչ մի հիմնադրամի։ Նամանավանդ
Հայաստան հիմնադրամ։ Ասել եմ, 100,000 անգամ ասել եմ, 100,000 անգամ ասել եմ, ուղարկում էին, վերջում ասում էին, փողերը ուրա, ձենգի նետու։ Հայաստան հիմնադրամ կոչված բոզի տղա կազմակերպությունը, որը որ կերավ ձեր բոլորի գումարներին 160 քանի միլիոնը, որ գրգիկ իզով, թոզով կորավ, չգիտենք ուրա։ Ուրեմն յուրաքանչյուր հիմնադրամ պարտադիր ենթարկվում է աուդիտի։ Պարտադիր, այդ թվում նաև մեր Հայաստան հիմնադրամը, որտեղ որ աուդիտար է անգլիական կազմակերպություն։ Ուրեմն ինչ է արել Հայաստան հիմնադրամ բոզի տղեն։ Նախ մի փաստաթղթով ցույց տվել, այսինքն ինչ որ դեմա տվել անգլացիքին, որ ինքը 2023 թվականին հավաքագրել է 5,738,000,000 դրամ։ Օկեյ, բայց մեկ այլ փաստաթղթով երևում է 7,000,000,000 դրամ, այն 2,000,000,000-ը տակով են արել, էսի մեկ։ Ես հիմա ինչ ասեմ, մի ռոպեներ անց թղթերը դնելու է, որ ոչ մի բոզի տղա չասի, այդպես բան չկա, լկտի սուտա։ Այսինքն անգլիացիներին դեմատվել աուդիտին 7,000,000,000-ի տեղը 5,738,000,000 դրամ, ասեմ էսա ստուգի։ Այդ անգլիացիքը ոնց ինձ մի կերպ առնելով, մառնելով, համոզելով, ջրելով, մրելով եւ այլն, բայց էլի մի բան քթել են, այն որ իրանց հոգու հանգստության համար դեմ են տվել, ասում են եղբայր, ես ինչա, $1,000,000 քթել ենք, չկա, բայց իրականում ավելա, այն մնացածով կիսվել են աուդիտի հետ, բայց աուդիտն ասում է լավ, ես խոմ չեմ կարա գրեմ, լավ իդեալական է, մի բան պետք է ձեզ դեմ տամ, եկեք ես ձեզ դեմ տամ 350,305,000 դրամը, ուրա, չի երևը, այսինքն մոտ այսօրվա կուրսով $1,000,000, կարդը մեն։ Հայաստան հիմնադրամի տնորենն է Դաշնակ Լևոն Մկրտչյանի օգնական հայկն է։ Այսինքն դաշնակներն են տնորինում Հայաստան հիմնադրամը, դա էլ ասեմ, այն որ այսօր մտոմ ընդդիմություն են։ Հիմա Անգլիայի թագավորը իա այդ բաներով, արքայազներով ծսցնի Հայաստանի դաշնակների վերնախավին, դե որ տենց տենց է, ուրա, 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 հիմա ասմա թուղթ ու բթիկ և ուրիշ ոչինչ։ Կարդում եմ մի հատված, վերապահումով կարծիքի հիմք, սա թարգմանությունն է։ Ընթացիկ տարում հիմնադրամի կողմից ցուցաբերվել է հումանիտար օժանդակություն, 2023-ի մասին է, Արցախի հանրապետության բնակիչների, որը կազմել է 350,305,000 դրամ։ Այսինքն Հայաստան հիմնադրամը $1,000,000 աջակցություն ցուցաբերել Արցախի բնակիչներին, ինչ պարզ չի։ Հաշվի առնելով այն, որ նշված օժանդակությունը տրամադրվել է Արցախի ամբողջական, ուշադիր լսեք, շրջափակման ժամանակահատվածում, հիմնադրամին չի հաջողվել ձեռք բերել նշված օժանդակության նպատակային ծախսումը հիմնավորող փաստաթղթեր։ Հասկանում եք, բլթուց բոզի տղության աստիճանացմա, քանի որ Արցախը շրջափակման մեջ է, մենք փաստաթուղթ չունենք ձեզ ցույց տալու, ընկեր աուդի, որ մենք էլ փողը տվել ենք, շրջափակում է, փողերը չկա։ Այդ ծախսերի քանակի եւ բնույթի պատճառով մենք ինքներս չենք կարողացել համոզվել դրանց արդյունավետության վերաբերյալ, եւ հետեւաբար մենք ի վիճակի չենք գնահատել արդյոք արկա է այդ ծախսերի ճշգրտելու անհրաժեշտությունը։ Ես այդ փաստաթուղթը կդնեմ այսօրվա շետո Telegram, որ կարդաք, հասկանաք, դուք հլա հասկանում եք ինչ ասեմ։ Ուրեմն էտո ֆրանսացիք, անգլացիք ռսներ, ես իմ ովքեր էթմեն, որտեղ արենքից մումիա են գտնում Եգիպտոս, այդ մումիան կոխում են միկրոսկոպի տակ, կարում են ասեն մումիան քանի տարեկան է, ինչ սեռ է, ինչից է մեռը, ինչ ակեր է, ծծող այլ է, պորնիկ այլ է, թե թագուհի այլ է, կոշիկ են գտնում, ասում են այս կոշիկը 5000 տարեկան է, բայց 2023 թվին $1,000,000, եթե լա մինիմումն են գտե, իբրև թե օգնություն են ղրգե Արցախ,
բայց շրջափակման պատճառով չեն կարամ ասել, ինչ ա եղել։ Դու լավ պատկերացրել ես։ Այդ մեկ այ բոզի տղեկ, այդ մեկ օգուտը որ եկելա, պիտի մտներ, չէ՞։ Մտելա թե չի մտել։ Եթե մտելա, տարե տվել եք, պիտի ստորագրեն, չէ՞, որ ստացել են ուտելիքը, ու պիտի ցուստան, որ բաժանվել է այդ թղթերը տանձին, դուք հետ առնաք։ Ասում ա փաստաթուղթ չկա, փաստաթղթերը շրջափակը մեզ։ Կամ եթե դու փող ես ղրգել, նստել ես կոմպի դեմը, կուլ-կուլ-կուլ արել ես, փողը Արցախ բանկ, Արշին բանկից տեղափոխվել է Արցախ բանկ։ Դու թուղթը պիտի ցուստաս։ Ասես հեսա, Ալզի ջան, դաշնակ բոզի տղեկի բանը, մուտիտը անգլացիներին, ասում են շրջափակը մեր, թուղթ չկա։ Չկողպես։ Մեկը չգիտենք էտ, էտ ի՞նչ է, աղջի։ Ասես մնամ ավեկալ են զանգին, խոսքորինա, ասեն, աղջի, դու դու խաբար ես այդ 9 միլիոն դոլարը, որ մենք ուղարկել ենք Ղարաբաղցիկի, ի՞նչ ա էլ է, ուտելիքով տեղ հասել ա, խաբար չէ, բավա խաբար, շոֆեր, բենզին, բան է, դրա մեքենաներ, ոչ մի բան չկա, բանկային փոխանցում, ոչ մի քա, կորեր ա, կորեր, այս էս, ասի ու տրել են, ու այն ամենա հետարքիրը նաև նայա, ես էսա բոլոր թղթերը տեղադրելու եմ, որ 2019 թվականին, 2021 եւ այլն թվականին գումարները եղել են շատ, եւ հիմա 2023 թվականին 4 անգամ իջել է փոխածվող գումարների քանակը։ Այն ասիկան ինչ եղել է 19, 22, 21 թվերին, հիմա 2023 թվին 4 անգամ նվազել է, այսինքն վստահություն չկա հիմնադրամի նկատմամբ։ Բայց հիմնադրամի ադմինիստրատիվ ծախսերը, աշխատավարձ եւ այլն եւ այլն, մի քանի անգամ աճել է։ Այս բոզի տղությունը, ես ուզում եմ, որ մեր սփյուռքի այդ մեծարգո սփյուռքահայեր, նայեք, շատ-շատերին Հայաստանի բնակիչներին թվում է, եթե դուք ապրում եք Ամերիկատեղ, դուք ապրում եք Ֆրանսիա, Գերմանիա եւ այլն, այդ դոլարը եվրոն ծառից կախած է։ Մեր Հայաստանի հայերը չեն պատկերացնում, եւ դա բնական է, որ Ամերիկաներում, նամալավանդ Ամերիկաներում եւ Եվրոպաներում գումար աշխատելը այդքան հեշտ բան չի։ Այդ անունն է Ամերիկա, բայց գումար աշխատելը դա խնդիր է։ Ես որ սենց հելել եմ շրջակայում եմ ես Ամերիկայում բանով, տենում եմ, ես տենում եմ մատուցող տատիների, տատի, մատուցող տատի, մի ոտն էլ պրոտես, որը որ Հայաստանում չես կարող գտնել տատի մատուցող, 70 տարեկան տատի, 80 տարեկան բիձա բարմեն, այսինքն այդ մարդիկ անգամ ստանալով թոշակ, եկել են մատուցող են աշխատում, բարմեն են աշխատում, ավակարար են աշխատում, հյուրանոցի ադմինիստրատոր, որ հյուրանոցում որ ես մնում էի, մի ոտը, բանը, ոտքից հաշվանդամ կիներ, 70 տարեկան, երբ որ սկսի, հետի շավ գնաս, նայում եմ, ասում եմ, լավ ես, հաշվանդամ կնոջը բերել, նշանակել են բանը ռիցեպշն, եւ ստիփաց հարցեցի, ասեցի, ձեր համար դժվար չի գիշերային աշխատանք, ասում է, ապրել է պետք։ Մեր Հայաստանում նախ շատ քիչ, նախ չեն ընդունի, հետո շատ քիչ կանայք այդ տարիքում կգնան եւ կաշխատեն։ Ռիցեպշն, գիշերային սմեն կանեն, հյուրանոցում ինչա թե բանը մարդ ընդունեն։ Այդ փողերը դուք եք աշխատում։ Նամանավանդ են Uber քշողները, որոնք որ օրը 20 ժամ մեքենայի ղեկին են։ Հաց ուտեն, քաքեն, շռեն, քնեն, հլեն այդ ավտոյի ռուլին։ Շատ ցանը դա։ Ավտոյի ապարիկը տան, բենզինը տան, Uber-ի փողը տան, տան փողը տան, եւ այդ ձեր աշխատած գումարները դուք ղրկում եք մի հիմնադրամի, որի անունն է Հայաստան հիմնադրամ։ Հույս ունենալու, որ դուք օգնում եք ձեր երկրին։ Ձեր քրտինքը, եթե դուք ուզում եք ուղել օգնության, ուղեք հասցեական, ոչ հիմնադրամ, ոչ եսիմինչ տելեթոն, տելեմարաթոն եւ այլն։ Ես նայում եմ այնտեղ, հեսա դա էլ կտեղադրեմ, որ մարդիկ ավոնոք միլիոնավոր դոլարներ են ծփնել, բայց այդ միլիոնավոր դոլարներից ոչ մի բան գրեթե չի հասել ոչ արցախցիներին, ոչ Հայաստանի ժողովրդին։ Լափել են ու լափել են։ Դուք եք այդ փողը ցանր քրտինքով աշխատում, ես չեմ աշխատում ձեր փողարեն։ Ես տենում եմ ինչ վիճակով եք դուք աշխատում, դրա համար ձեզ հորդորում եմ, ձեր փողերը ափսոս են, ձեզ պահեք։
Ես չեմ ասում ինձ տվեք, ասում եմ ձեր սպահեք։ Նույնն էլ Ռուսաստանում, այնտեղ էլ հեշտ չի։ Նույն վիճակն էլ այնտեղ է, պրոստը Ռուսաստանում, եթե, չգիտեմ, մի քանի ժամով գոնե գնում տուն կնում են, այս տեղում այդ էլ չկա։ Ես տենում եմ մեր հայ տղամարդկանց վիճակը, նամանավան տղամարդկանց, որոնք որահան են լնում ընտանիք պայելու համար, որահան։ Ու այդ գործիան կյանքում Հայաստանում չէին անի, կյանքում, ամոթա, զապատլոյա, բայց ստեղ անում են։ Եվ ես հուսամ, նաև սա էլ եմ ուզում ասել, որ այդ մարդկանց ընտանիքի անդամները, այդ նույն ուբերքշող, չգիտեմ, բանը կանեպ, մանեպ եւ այլն, այն նամանավան տղամարդիկ, որոնք նորից են որը հանելնում, այդ տղամարդկանց կանայք եւ ընտանիքի անդամներ, ես ուզում եմ, որ դա գնահատեն, որ ձեր ամուսինը եւ ձեր հայրերը, ինգեր երեխաներ Ամերիկայում ապրող, ինգեր կանայք Ամերիկայում ապրող, որոնք իրենց ամուսիների վզին նստած գտնվում են այս երկրում, գնահատեք ձեր ամուսիններին։ Ես տենում եմ, իմ ականջին դա էլ է հասնում, ինչպիսի վերաբերմունք է, ես թվում է, թե տենց հետ չտա, հոգ տարեք ձեր ամուսինների մասին, որովհետև ձեր ամուսները վաղը մյուսը որ դարան հաշվանդան կամ մեռան ժամանակից շուտ, իսկ տղամարդիկ ավելի շուտ են մեռնել, դուք թքելու եք ասոյի փայտիկին, դա էլ ասեմ, ես ձեզ բաներ եմ լսում եւ տեսնում։ Եվ հիմա ես ուզում եմ, որ մեր հասարակությունը, որ հիմա ես կտեղադրեմ աուդիտի գրուկ պեչատուկան Telegram կանալ, այսօրից ամիջապես հետո, կարդացեք եւ ականջներիդ օղարեք, որ ոչ մի կոպեկ չի կարելի փոխանցել որևիցե մի հիմնադրամի, քանի իշխանության մեջ այս ընդդիմությունն ու չակերտավոր, այս ԿՊ բոզի տղեն։ Ասում եմ, աուդիտին ասում եմ, ես չեմ կարող ասեմ, այդ մի միլիոն դոլարը Ղարաբաղցիկին հասել է։ Ո՞ւյա հասել Ղարաբաղցիկին, դու ինձ Ղարաբաղցիկներ ես։